կարծիքով ինչու է Իլհամ Ալիևին պատասխանում ԱԳՆ խոսնակը։ Ես չեմ կարող պատասխանել այդ հարցին։ Եթե ուրիշ հարց ունեք, խնդրեմ։ Ինչու ղեկավարությունից Նիկոլ Փաշինյանը կամ նախարարը ինչու չեն պատասխանում պատշաճ կերպով։ Նորից Արևմտյան Ադրբեջանի մասին հայտարարություններ է արել։ Աղջիկ ջան, թող պատասխանեն, ինչի չեն պատասխանում։ Ինչ է նշանակում, որ չեն պատասխանում։ Կամ ինչ որ մի բան կա, որ չեն պատասխանում, կամ չեն ուզում։ Եթե չեն հասկանում, ինձ թվում է հասկանում են, հասկանալով չեն պատասխանում։ Իմ պատասխանը դա է։ Ու ցավալի է, որ սենց վիճակ է Հայաստանում։ Ձեր կարծիքով ինչու է Իլհամ Ալիևին պատասխանում արտաքին գործերի նախարարության խոսնակը։ Երևի այդպես են ճիշտ գտել։ Ինչու Նիկոլ Փաշինյանը կամ գոնե նախարարը չի պատասխանում նրա հայտարարություններին Արևմտյան Ադրբեջանի վերաբերյալ։ Հաջորդ պատասխանը նրանից կլինի։ Հաջորդ պատասխանը կստանա այնտեղից։ Կամաց աստիճանաբար գնում ենք վեր։ Ո՞վ պետք է պատասխանեն մեր բակի կոշկակար գևան։ Չունենք ղեկավար, նախարար արտաքին գործերի։ Շատ կներեք, իսկ Ալիևյանի այնց ինչա ներկայացնում, որ ավելի բարձր պաշտոնյա պիտի պատասխանի։ Ալիևը օրական մի բան զառանցում է, ու հերիք է էլի այդ Ալիևին ինչ որ ստեղ չգիտեմ ինչի տեղ դնեն։ Ինքը իրանից ոչ մի բան չի ներկայացնում։ Նարկաման խաղամոլ մի հատ տխմարի մեկն է ռուսների, թուրքերի ու հրեաների տակ պարկած։ Խոսում է Արևմտյան Ադրբեջանի մասին։ Գիտեք, հոգեկան հիվանդ մարդը շատ բանի մասին կարելի է խոսալ։ Երևի հոգեբույժների պատասխանը ավելի ճիշտ կլիներ Ալիևին։ Կարող է լուսնի մասին էլ խոսալ, այդ նույն Ալիևն է, որ ասել է ամերիկան ադրբեջանցիներն են հայտնագործել։ Այդ նույն Ալիևն է, որ ասել է Մոլոտովի կոկտեյլը ադրբեջանցիներն են հայտնագործել։ Այդ նույն իրանց դեպուտանտներն ասում են Մոհամեդ Մարգարեն ադրբեջանցի է եղել։ Միջոցից վերջերս էլ այն մեկն ասում էր Քրիստոսի մորաքույրն էլ ադրբեջանցի է։ Այդ հոգեկան խանգարված ազգ է դա, ճիշտ ազգ չէ, էթնոս է։ Դոլի ոչխարի հետնորդներն են։ Նրանք նայել էր արհեստական ստեղծված ոչխարը, սրանք էլ են արհեստական ստեղծված։ Ոնց որ Դոլի ոչխարը սատկեց, մի օր սրանք էլ են վերանալու, ինձ թվում է այդ Ալիևին ես իմիջ սարքելը սխալ է։ Ինչքան շուտ մոռացվի այդ տխմարի մասին, այնքան լավ։ Հարկավոր է ուժեղանալ, երբ որ մի անգամ էլ փորձի նորից բախտը փորձել, արդեն նորմալ պատասխան տար։ Ընդամենը Մեկն ու մեկը պետք է պատասխաներ։ Չեմ կարող ասել, այդ միայն իրենք գիտեն ինչ են անում, ինչ չեն անում։ Ինչու Նիկոլ Փաշինյանը կամ նախարար Արարատ Միրզոյանը չի պատասխանում։ Չեմ կարող ասել, ասում, նորից եմ ասում։ Իրենք գիտեն, թե ոնց են քանդում մեր երկիրը, այսքան բան։ Իսկ մենք որպես ժողովուրդ սուսուփուս սպասում ենք, թե երբ մեզ կկործանեն։ Այդ ինձ ավելի շատ է բարկացնում, քան այն, թե ինչ անում են վերնախավ կոչեցյալը, որովհետև ինչ անում վերնախավ կոչեցյալը գիտակից մարդուն պարզ է։ Իսկ թե ժողովուրդը ինչ է մտածում դրա կապակցությամբ, sense հեշտ ու հանգիստ համաձայնում է կործանվել, այդ ինձ պարզ չի։ Արժանին։ Ինչու բայց ղեկավարությունից պատշաճ պատասխան չեն տալիս նորից Արևմտյան Ադրբեջանի մասին հայտարարություններ է արել։ Իսկ ինչն է պատճառ եղել, որ հիմա շատ պատասխանել ուզում։ Դի մարդ դարտ ունի, որ պատշաճ պատասխանի։ Ես ճիշտն ասած բաներով չեմ զբաղվում, որ հիասթափված ենք չենք ուզում ոչ մի բան իմանանք ու լսենք։ Որովհետև մենք ԵԱՏՄ-ից դուրս չենք գալիս։ Ռուսական ստրկությունից մենք պետքա դուրս գանք։ Որովհետև Ռուսաստանը արդեն երկար ժամանակ է Ադրբեջանի դաշնակիցն է ու միասին այս երկրին դեպինգի են ենթարկում։ Այսինքն ոսպը հայկական 220 դրամ է, չէ, 1800 դրամ է, իրանք 220-ով բերում վաճառում են։ Օրինակի համար Yandex-ը, Wildberries-ը, էսի այնց արած, որ գրավ են այդ շուկան, որ փողը մենակ իրանց մոտ ֆրա։ Օրինակ օլիգարխիան, ի՞նչ է օլիգարխիան։ Էլի Ռուսաստանին ու Ադրբեջանին ծառայող մարդիկ են, որ 2 միլիոն մարդու հնարավորությունները վերցրել են, մի 10 հոգով երկիրը դրել են իրանց տակ։ Եթե այսպես շարունակվի, 2 տարի է ձգելու այս երկիրը, բոլոր պարամետրերով։ Դրանից հետո պայթելու է այս երկիրը, որովհետև մենք չենք կարողանալու աշխատենք, որ իրանց պարտքը վճարենք, դեֆոլտ է գնալու երկիրը, այսինքն տնտեսական պարտքի պատճառով
գույք պարքի դիմաց է լինելու նորից եւ այդպես մենք պետքա զարթնենք քնից ու պետքա դուրս գանք այս ստրկությունից։ Ռուսաստանն է խանգարում, որ օրինակ Նիկոլ Փաշինյանը կամ նախարար Արարատ Միրզոյանը պատասխանեն Իլհամ Ալիևի Արևմտյան Ադրբեջան խոսում։ Նախ հարցերը շատ սխալ է ձևակերպված։ Այսինքն ի՞նչ է նշանակում դուք զենք եք վաճառում Ադրբեջանին, որ Ադրբեջանը մեր վրա հարձակվի։ Ռուսաստանին պետքա հարց տային, ինչու Վարդենիսում, Ջերմուկում ու շատ տեղեր, ինչ Սյունիքում, ինչի իրանց պարտավորությունը չկատարեցին, ինչի համար է այս բազան ստեղ։ Արդեն գնացեք։ Եվրոպան է, չէ՞ մեր սահմաններին արդեն նստած։ Դուք ինչ եք անում, ստեղ գնացեք։ Թե պետքա միսիա անեք։ Ռուսաստանը ստեղ անելու բան չունի, ինքը մի հատ նպատակ ունի, որ տա Ադրբեջանին ամեն ինչ ու վերջ։ Այդքան բան կարամ ասեմ, ասենք հարցերը եթե տալիս են ժուրնալիստները, հստակ հարցեր պետքա տան, թե պայմանավորվում են ինչ հարցեր տան, որ ինչ պատասխանի։ Մարդիկ էլ այն ժամանակ ձու էին շպրտում, պամիդոր էին շպրտում Ռուսաստանի դեսպանատան վրա, այսօր դառան բարեկամ, հա, արդեն Ռուսաստան ծախվեցին։ Չեմ իմանում, չեմ կարող ասել։ Ինչու է պատասխանը։ Ինչու Նիկոլ Փաշինյանը կամ Արարատ Համարձակությունը չի հերիքում պատասխանը։ Իսկ ով պետք է պատասխանի։ Նիկոլ Փաշինյանը կամ Արարատ Միրզոյանը պատշաճ պատասխան չեն տալիս, նորից Արևմտյան Ադրբեջանի մասին հայտարարություն է արել նկատի ունենալով Հայաստանը։ Զգուշություն են էլ է պահում։ Ինչ պետք է ասենք։ Չեն ուզում սրեն վիճակը։ Մինչև չստորագրենք պայմանագիրը։ Կարծիքն է։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Անի Բադալյանն անդրադարձել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կողմից հերթական անգամ հնչեցված այսպես կոչված Արևմտյան Ադրբեջան խոսույթին։ Նա նշել է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում Արևմտյան Ադրբեջան չկա, Արևմտյան Ադրբեջանն Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջաններն են։ Օրագիր Նյուզի հարգելի հետևորդներ, մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքով ինչու է Իլհամ Ալիևի այս հայտարարություններին պատասխանել ԱԳՆ խոսնակը։